Այո։ Ուրեմն գիտեք, որ եպրացիս թուղթն ենք սերդում իրար այդ միասին, դարձյալ բիրի շարունակենք այդ թուղթը ձեզ այդ միասին սերդել, բայց լավ գլներ, որ մենք մեր ավետարանների այդ թուղթել ունենայինք և գրեինք, գրանցեինք, այդպես շատ լավ գլիներ և շատ օգտակար գլիներ, որ դեպ մի օր գբացեք և կգարտակ և ձեզ համար նորություն գլնի, կհիշեք և գսովորեք այդ ձևի։ Ես իմ գրքի ամեն գոմերը գրում եմ, այսպես տեսնում եք, այսպես վերևը, դագը, ամեն գոմերը, պես գրեք, մի վախեցեք գրելուց, շատ օգտակար են։ Ուրեմն մեզի պետք եղածը ինչ է, մեզի պետք եղածը Հիսուսին ավելի ճանաչել է, Հիսուսի անձը ավելի լավ ճանաչել է, որպեսի մենք իմանանք ինքը ով է, մեզ համար ինչ արեց, ապակային դեր ինչ խոստումներ ունի, որ պիտի անի, և ինչպես մարգարեն է գրում, ասում է, այն օրը դերը պիտի ճանչնանք և զանիկա ճանչնելու յետևը պիտի լինենք, ուրեմն դերը պիտի ճանչնանք, Հիսուսին պիտի ճանչնանք և ավելի ճանչնելու յետևը պիտի լինենք, այդ ձևով առաքյալներն էլ այդպես ասեցին, զայն որ ասեցին, մենք լսեցինք, տեսանք, մեր ձերքերով շոշափեցինք, իրեն հետ կերան գալ, անոր հարություն արդելեն հետո, ուրեմն տեսանք աստիճանաբար, նրանք է սկզբում այդպես շատ խորացած չէին, երբ Հիսուս մի բան էր անում, զարմանում էին շատ, անկամ ասում էին, ով է սա, բայց աստիճանաբար իրենք սկսեցին ավել լավ ճանաչել, մենք պետքություն ունենք Հիսուսին լավ ճանաչելու։ Եպրացիս թուղթը լավագույնն է, որ մեզ ներկայացնում է Հիսուս Քրիստոսը ավելի լավ ձևով, որպեսզի մենք ճանաչենք Հիսուսին։ Ուրեմն Հիսուսը, ինչպես որ Եպրացիս թուղթի մեջ մենք ասեցինք, բանալի բառը ավելի աղեք, ավելի աղեք, այսինքն Հիսուս ավելի լավ է, ավելի գերագույն է, ավելի գերազանց է համեմատությամբ մարգարեների, հրեշտակների, Մովսեսի և այլն ամեն բանի վերաբերյալ։ Մենք ձեզ հետ միասին սերդեցինք, սրանից առաջ, որ Հիսուս Աստծո փառած լույսն էր, և իր էության բուն պատկերը, Աստծո փառած լույսն էր, փառքի լույսն էր, և իր էության բուն պատկերն էր, այսինքն ինչ որ Աստծո մեջ կար, ինքը արդահայտվեց, և ասեց, ես եմ, ինձ որ տեսակ, Հայրը տեսակ։ Մենք ուրեմն ձեզ հետ միասին խոսեցինք, թե էյության բուն պատկերը, պատկերը ըստ բնագրի քարակտերն է, նկարագիրը, Հիսուս Աստծո նկարագիրն էր, ինչ որ Աստծո մեջը գար, այն եկավ Հիսուս, ցույց տվավ։ Նույն պատկերբառը մենք Գողոսացիս թուղթի մեջ տեսանք, բայց այնտեղ հայերենում պատկեր գրված է, բայց բնագրի մեջ քարակտեր գրված չէ, իկոնիա գրված է, իկոն, իկոնիա, կամ ինչպես ասում ենք, և սա պրոտոտայպն է, այսինքն նախապատկերն է, իկոնան նախապատկերն է, երբ սրբանկարներ կան, իկոնաներ կան, գիտեք, ծիսական եկեղեցին շատ ունի, այդպես մանավանդ ռուսները, իկոնա, այդպես շրջանակի մեջ դրած, իբրև թե այդ սուրբի իսկական նկարն է դա, այդ են ուզում ասել, իկոն ասելով, այդ են ուզում ասել, պրոտոտայպը, այսինքն նախապատկերը, Հիսուս Աստծո նախապատկերն է, եթե մենք արևը դիտենք, արևի ցոլքը, պատկերը դիտենք ջրի մեջ, մենք գիտենք, որ սա արևն է, ջրի մեջ երևացող արևի ցոլքը պրոտոտայպն է, Հիսուս պրոտոտայպն է, ինձ տեսակ, Հայրը տեսակ ասեց, և ասեց, եթե
հայրը ճանաչեիք, ինձ էլ կճանաչեիք։ Եվ ասկե դեր բիդի ճանաչեգել եւ դեսակալ։ Ուրեմն Հիսուսին դեսակ, հայրը դեսակ։ Ինքը Աստծո աներևույթ պատկերն է, իր էության բուն պատկերը եւ իր փառած լույսը, Աստծո փառքի արդացոլումը ջաջանչն է Հիսուս։ Եվ Ֆիլիպեցի ստուգտի մեջ էլ մենք ցույց տվինք, որտեղ գրված է, որ ինքը Աստծո գերբարանքը ուներ, Աստծո գերբարանքը։ Եթե մեկ Աստծո գերբարանքը ունի, արդակինից էլ Աստծո պատկերը ունի ինքը։ Եվ ըստ բնագրի իմաստը այն է, որ մորֆի բառն է, իմաստը այն է, որ մեկը չի կարող Աստծո գերբարանքը ունենալ, եթե ինքը Աստված չլինի։ Մեկը չի կարող Աստծո գերբարանքը ունենալ, եթե Աստված չլինի։ Հիսուս Աստծո գերբարանքը ուներ, ուրեմն ինքը Աստված էր։ Հաջորդ նախադասությունը, որտեղ որ մենք գտնում ենք, հետևյալն է, որ իր զորության խոսքով ամեն բան կբռնե։ Հիսուս, որպես Աստված, իր զորության խոսքով ամեն բան կբռնե։ Իր խոսքի զորությունովը, իր խոսքը զորություն ունի։ Հիսուսի խոսքը զորություն ունի։ Մեր խոսքը զորություն ունի։ Մենք կարող ենք մի բան ասել եւ գլինի, եւ լինի։ Մենք գասենք եւ օդի մեջ որևէ զորություն չունի։ Բայց երբ Հիսուս ասի, հովին գասի գանքնե, դադար է եւ հովը կգանքնի, ինքը զորություն ունի, իր խոսքը զորություն ունի։ Եվ դևերին կհրամայի, դևերը դուրս կգան։ Հիվանդության կհրամայի եւ մարդը կբուժվի, նույնիսկ եթե մորից կույր ծնված է լինի։ Իր խոսքը զորություն ունի, իր խոսքի զորությունովը։ Հին ուղտի մեջ մի անգամ, երբ որ Իսրայելը պատերազմի մեջ էր, Հեսուն ասեց, արևին գանքնի դու այնտեղ, եւ արևը գանքնեց, եւ ամբողջ օրը մայր չմտավ, որպեսզի Իսրայելը պատերազմի մեջ հաղթի։ Անշուշտ մենք հասկանում ենք, որ երբ հրամայում է արևին գանքնի այնտեղ, արևը չի որ գանքնում է, այլ երկիր մոլորակն է գանքնում եւ բդույթ չի անում արևի շուրջը։ Ով կարող է այդպիսի բան անել, արևին երկրին բրեկ տալ, որը մեծ արագությամբ, գրեթե 108 000 կիլոմետր ժամական արագությամբ բդդվում է ինքը իր առանցքի շուրջը եւ դարի մեկ անգամ էլ արեգակի շուրջը։ Այդ արագության տակ բրեկ է անում մեկից, ինչպես մենք ֆրիվեյի վրա բրեկ ենք անում եւ կանգնեցնում ենք։ Եվ եթե Աստված չանի այդ բրեկը, երևակայեցեք, թե ինչ տեղի կունենա։ Ձով ամբողջ ցամաքը կգա եւ երկրի վրա մի բան կանգուն չի մնա։ Բայց միայն իր խոսքի զորությունով կարող է ինքը այդ բանը անել։ Իր խոսքի զորությունով ամեն բան կբռնե։ Օրինակի համար, մենք ծննդոցի մեջ կարդում ենք, որ անդունդի վրա խավար կար եւ Աստծո հոգին ջուրերու վրա գշարժեր։ Աստծո հոգին ջուրերու վրա գշարժեր, գշարժեր, հավորին կրված է անգլերեն, այսինքն ճիշտ այնպես, ինչպես որ աղավնին օդի մեջ կանգնած թևերը գթափարե այսպես։ Այնպես Աստծո հոգին ջուրերու վրա գշարժեր, որպեսի վերստին գենթանությունը երկրի վրա հաստատի։ Եվ ինչ եղավ, Աստված ըսավ լույսը լա, լույս եղավ, գամ այս ըսավ ու եղավ։ Եվ մենք այնտեղ տեսնում ենք երրորդությունը ինչպես գործում է։ Սուրբ Հոգին այնտեղ էր, Աստված ըսավ, և խոսքը զորություն ունի և գերբարանքի բերավ։ Երկրագունդը կյանքը վերստին հաստատեց։
Հիսուսի համար գրված է, ինչպես կարդացել ենք, գիտենք, որ ամեն բան անով եղավ, եւ առանցանոր բան մը չեղավ։ Սկիզբն էր բանը, խոսքը, եւ բանը Աստծո կով էր, եւ բանը Աստված էր։ Անիկա սկիզբն Աստծո կով էր, ամեն բան անով եղավ։ Բանը Քրիստոս Աստծո կով էր։ Հայրը Սուրբ Օգի ստեղծագործեց Քրիստոս, որպես բանն Աստծո ստեղծագործեց, եւ բանը հետո մարմին եղավ, մարմնով հայտնվեցավ ու մեր մեջ բնակվեցավ։ Երևակայեցեք Աստծո խոսքը ինչ մեծ զորություն ունի, որ նա կարողացավ խոսքով ամեն բան ստեղծել։ Սկիզբն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց, խոսքով ստեղծեց։ Եվ ինչպես գրված է Եփրացի ստեղծի մեջ, հավատքով կիմանանք, որ երկիրը Աստծո խոսքով ստեղծվեցավ, եւ աներևույթ բաներեն այս երևացածները եղան։ Գիտական աշխարհը մեզ ասում է, որ ձայնը կարող է փոխագերպվել էներգիայի, եւ էներգիան էլ կարող է նյութականանալ, նյութի վերածվել։ Օրինակի համար, երբ մենք տեսնում ենք ամբերը լիցքավորված դրական եւ բացասական լիցքերով բախվում են եւ մեծ էլեկտրականություն է առաջանում եւ գայձակը հարվածում է, ու երբեմն գայձակից գայձաքար է առաջանում, չէ՞, մեծ որոդումից էներգիա է առաջանում եւ նյութականանում է։ Ուրեմն երևակայեցեք, թե Աստծո ձայնը որքան զորավոր է, որ կարող է խոսքով ամբողջ դիեզերքը ստեղծել։ Իր ձայնը զորություն ունի, նա կփոխագերվի էներգիայի, եւ էներգիան էլ կնյութականանա, եւ այս դիեզերքը գոյության կգա։ Եվ Աստված ասավ ու եղավ։ Իր խոսքի զորությունովը ամեն բան կբռնե։ Մի համար գարտամ Սամոս 33:6-ը. Դերոջը խոսքովը երկինք ստեղծվեցավ, ու իր բեռնին հոգիովը անոր բոլոր զորքը։ Քրիստոս զորություն ունի, խոսքով երկինքը ստեղծեց, իր բեռնի հոգիով բոլոր նրա զորքերը ստեղծվեցին։ Հոպը, տեսեք ինչ է ասում, Հոբ 26:13 համարը. Իր հոգիով երկինքը զարդարեց, ահա ասոնք են անոր ճամփաներուն ծայրերը, բայց անոր վրայով լսածնից որչափ քիչ է, եւ ով գրնա իմանալ անոր զորության որոդումը, ով կարող է իմանալ Աստծո խոսքի զորությունը, նրա որոտման զորությունը, մեր խելքը չի հասնի հաճախ։ Երբ մենք ասում ենք, որ Քրիստոսով ամեն բան անով եղավ, մենք մի քիչ այսպես սկսում ենք գասկածել, նայում ենք Հիսուսին որպես մարդ, ինչպես կարող են այդ հսկա մոլորակները ստեղծել։ Բայց մենք այդ տեսանկյունից պիտի չնայենք, մենք մարդացյալ Հիսուսի կողմից պիտի չնայենք, մենք պիտի նայենք Աստծո կողմից։ Աստված ամենագարող է, Աստված մարդացավ եւ եկավ աշխարհ։ Մենք պիտի չնայենք մարդը որպես ստեղծագործող, այլ Աստված որպես ստեղծագործող Աստված, եւ Աստված մարդացավ Հիսուս Քրիստոսը։ Նա ինչպես որ իր խոսքի զորությունով ամեն բան կարող է ստեղծել, իր զորությամբ էլ նա կարող է մարմին առնել եւ մարմնով հայտնվել։
իր խոսքի զորությունովը ամեն բան գբռնե։ Գբռնե բառը ըստ բնագրի սֆերո բառն է, որ նշանակում է սֆերը բառն բերել է նշանակում։ Սֆերո նշանակում է բռնել, բերել, գրել, դանել, վեր բռնել, ենթարկացնել, հնազանդեցնել։ Ուրեմն իր խոսքի զորությունով ամեն բան գբռնե նշանակում է գհնազանդեցնե, իր իշխանության տակ կբերե, գենթարկացնե։ Այնպիսի բան մը չկա, որ Աստծո խոսքի տակ չի ենթարկվի։ Մի համար գարտամ դեզի Պետրոսի թղթից, երկրորդ Պետրոս և երրորդ գլուխ և հինգ համարը։ Քանզի անոնք, այսինքն անավատները, այն բանը մոռացել են, թե երկինք առաջվան է եղավ ու երկիր ջուրեր են և ջուրերով հաստատ կեցեր է Աստծո խոսքովը։ Ավելի բարձ ձևով այսպես ասեմ, երկիր ջրերի մեջից դուրս եկավ, չէ որ ամբողջությամբ ջրով բաթված էր և անդունդի վրա խավար կար և Աստծո օրին ջուրերու վրա գշարժեր, ամբողջ մոլորակը ջրով թաղված էր, ինքը ջրի մեջ թաղված էր։ Երկիր ջրերի մեջից դուրս եկավ Աստծո հրամանով, երբ որ ասեց Աստված, որ ցամաք լինի, և ջրերի մեջ մնում է հաստատ։ Ջրերի մեջից ելավ, այսինքն ցամաք երևաց, և ջրերի մեջ էլ հաստատ կանգնած է ինքը Աստծո խոսքովը։ Աստծո խոսքովը պահպանված է։ Ուրեմն եթե Աստծո խոսքը չլինի, հնարավոր է, որ դարձյալ ձովերը ցամաքի վրա գան և դարձյալ ինքը սուզվի ջրի մեջ է երկրագունդ ամբողջությամբ։ Եթե Աստված իր խոսքը ետ քաշի, այդպես էլ կլինի։ Որով հին աշխարհը ջրեղով ապականված կորսվեցավ։ Նոյի ժամանակ ինչպես եղավ ջրեղեղը։ Այդ մենք գարտում ենք, երբ որ Աստված ասեց, Աստված ջրերը ջրերից զադեց և Աստված սավ երկինքը լա, այսինքն հաստատությունը լա, և ջրերը ջրերից զադեց և դագի ջուրերը առանձնացրեց վերևի ջրերից, և վերի ջրերի ու դագի ջրերի միջև եղած տարածությունը երկինք կոչեց։ Պատկերացնում եք ինչ եղավ։ Մոլորակ ամբողջությամբ ջրով բաթված էր, ջրերի մի մասը վերև գնացին, չգիտեմ ուր գնացին, գնացին մի մասը վերև գնացին, վերի ջրերի և վարի ջրերի, այսինքն ձովերի միջև եղած տարածությունը երկինք կոչեց Աստված։ Հիմա դիեզերքի մեջ շատ ջրերի բաշար կա, մենք չգիտենք ուր է, եթե Աստված հրաման դա, նրանք կհավաքվեն։ Եվ Նոյի ջրեղեղի ժամանակ ինչ եղավ, անդունդի աղբյուրները բացվեցին, գետնից էլ ջրեր դուրս եկավ, և ոչ միայն անձրևը, երկինքի բադուհաններն էլ բացվեցին, այսինքն այն ջրերը, որոնք հերացել էին մի ժամանակ, թափվեցին երկրի վրա, այնպես որ 40 օրվա մեջ ջրեղեղ եղավ։ Հիմակվա աշխարը ասում է նույն խոսքովը բախված է, Աստված եթե իր հրամանը վերցնի, իր իշխանությունը, երկիրը դարձյալ ջրով գվողողվի։ Ուրեմն ամեն բան
իր խոսքովը եղավ եւ խոսքը զորություն ունի, խոսքի զորությունով գբռնեինք։ Մենք այս համարների վրա դեռ շատ բաներ կարող ենք խոսել, բայց դեսում եմ, որ շատ դանդաղ ենք ընթանում, արդեն քանի անգամ մենք խոսում ենք եւ շատ դանդաղ ենք ընթանում, աշխատենք մի քիչ առաջ անցնել։ Հաջորդը իրանձով մեր մեղքերը սրբելով բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Իրանձով մեր մեղքերը սրբեց Հիսուս։ Մենք գիտենք, որ ամենս էլ մեղավոր ենք, եւ մեղավոր մեկը չի կարող Աստծո առջեւը կանգնել։ Աստծո արդարությունը պահանջում է, որպեսզի մեղավորը մեռնի։ Կամ էլ մեղավորի համար փոխանորդ պետք է, միջնորդ, որպեսզի իր վրա վերցնի եւ փոխանորդություն կատարի։ Եվ դա ով կարող է անել։ Եվ Հիսուս աղաչեց հորը. Խնդրե ինձ մե, ու հեթանոսները քեզի ժառանգություն բերի դամ։ Հիսուս մասնավոր աղոթեց, որպեսզի ինքը միջնորդ լինի եւ քահանայական միջնորդություն անի ինքը, եւ այդպես էլ եղավ։ Հիսուս մեր փոխարեն ինքը զոհ եղավ, մեր մեղքերը իր վրա առավ, որպեսզի մեզ Աստծո առջև արդարացնի։ Եբրայեցի 7-ը գարտանք։ Եբրայեցի 7-րդ գլուխ 27 համարը։ Որու ամեն օր հարկ չէ, ինչպես ուրիշ քահանայաբետներուն, առաջ իր մեղքերուն համար բադարակ մարդուսանել ու ետ կը ժողովրդի մեղքերուն համար, վասնզի ինք մեկ անգամ ըրավ ասիգա, իրանձը բադարակ մարդուսանելով։ Ուրեմն ինքը մեկ անգամ բադարակ մարդուց եւ ժողովրդի մեղքերը հավիտենապես սրբեց։ Դարձյալ 9-րդ գլուխը գարտանք, 9:12-ը։ Ոչ ալնոխազներու ու զվարակներու արյունովը, աբա իր արյունովը Հիսուս մեկ անգամ սրբարանը մտավ հավիտենական փրկություն ստանալով։ Ուրեմն ինքը մեկ անգամ բադարակ մատուցվեց, իր արյունովը սրբարանը մտավ եւ հավիտենական փրկություն ստացավ մեզ համար։ 28 համարը գարտամ։ Քրիստոս մեկ անգամ բադարակ մատուցվեցավ շատերի մեղքերը վերցնելու համար, բայց երկրորդ անգամ առանց մեղք պիտի հայտնվի փրկության համար, որ իրեն կսպասեն։ Ռոմացի 6-րդ գլխից եթե գարտանք, առաքյալ այսպես է գրում, ասում է 6-րդ գլուխ եւ 10 համարը. Վասնզի, քանի որ մեռավ Հիսուս, մեղքի մեռավ մեկ անգամ, եւ որ գենթանի է, Աստծո գենթանի է, ուրեմ Քրիստոս մեկ անգամ մեղքի համար մեռավ, եւ այլ մեղքը այլևս իշխանություն չունի, եւ որ գենթանի է, Աստծո գենթանի է հավիտյան։ Ուզում եմ գարտալ 2-րդ Կորինթացի թղթից, 2-րդ Կորինթացից 5-րդ գլուխ եւ 19 համարը։ Սակայն ամեն բան Աստծուց մե է, որ մեզ իրեն հետ հաշտեցուց Հիսուս Քրիստոսի ձեռքով, ու դվավ մեզի հաշտության բաշտոնը, այսինքն Աստված էր, որ Քրիստոսով աշխարհս իրեն հետ հաշտեցուց եւ անոնց հանցանքները իրեն չսեպեց։ Վասնզի Աստված զանիկա, որ մեղ չեր գիտեր, մեզ համար մեղավոր սեպեց, որպեսի մենք անոր միջոցով Աստծո արդարները լանք։ Ուրեմն երբ որ Քրիստոս բադարակ եղավ մեզ համար, սա Աստծո սերն էր։ Այսինքն Աստված էր, որ Քրիստոսով աշխարհը իրեն հետ հաշտեցուց, Աստված էր, որ մեզ իրեն հետ հաշտեցրեց Քրիստոսի միջոցով, եւ մեր հանցանքները մեզի չսեպեց։ Քրիստոս, որ մեղք չեր գիրեր ինքը, մեզ համար մեղք շինվեցավ, մեղավոր սեպվեցավ, գամդակը գրված է ըստ բնագրի, մեղք գրավ,
Ասված մեղք շինեց Հիսուսը, որպեսզի մենք նրա միջոցով արդարներ լինենք։ Իր անձով մեր մեղքերը սրբելով, սրբելով ըստ բնագրի իմաստը հաշտեցնել է։ Քրիստոս մեզ հորը հետ հաշտեցրեց իր արյան շնորհիվ։ Նման բաները մենք շատ հաճախ ենք խոսում և ես չեմ ուզում, որ դրանց վրա այդքան ծանրանալ։ Ուրեմն իր անձով մեր մեղքերը սրբելով, ինչ եղավ, բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ, բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ, Աստծո աջ կողմը բացառիկ տեղ է, ոչ մեկը Աստծո աջ կողմը չնստավ, բացի Քրիստոսից, և Աստծո աջ կողմը դա այն վայրն է, որտեղ զորություն կա, իշխանություն կա և բադիվ կա այնտեղ։ Եվ Հիսուսի համար գրված է, Դանիել մարգարեն է գրում, անոր հինավուրցը մոտեցուցին և անոր իշխանություն, բադիվ և թագավորություն դրվեցավ։ Ուրեմն, բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Աջ կողմը ըստ բնագրի դիքսիոս բառն է, և այսպես է թարգմանվում մոտավորապես. Եթե մեկը ունի բարձր դիրք և մեկին նստեցնում է իր աջ կողմը, դալիս է նրան հավասար բադիվ և ներգայացնում է նրան որպես հավասար բադվի արժանի մեկը։ Ուրեմն դա փառքի ու բադվի դեղ է, Աստծո աջ կողմը։ Եվ եթե հայրը Հիսուսին նստեցրեց իր աջ կողմը, դա նշանակում է ինքը համազոր է հորը։ Հորը հետ միևնույն բադիվը ունի, նույն արժանիքները ունի։ Եվ Հիսուսից բացի ուրիշ մեկը չի կարող նրա աջ կողմը նստել։ Մենք գիտենք, որ Արուսյակը մի ժամանակ, երբ որ ինքը Աստծո թագավորության վրա էր ինքը, որպես քերովբ էր, հպարտացավ, ուզեց Աստծո աջ կողմը նստել։ Եվ դա չէր լինի, որտեղ որևէ մի հրեշտակ կամ մի երկնային էակ արժանի չի այդ տեղը նստելու, միայն որդին, որ հորը աջ կողմը նստավ ինքը։ Ես մի համար գարտամ թագավորած գրքից, երրորդ թագավորած, երրորդ գլուխ 19 համարը։ Այս դեպքը Սողոմոնի հետ կապված մի դեպք է, երբ Սողոմոն իր հորը դեղը թագավոր նստավ, նրա մայրը Բերսաբե մի խնդրվածքի համար Սողոմոնի եկավ։ Ու թագավորը զանիգա դիմավորելու համար ոտքի ելավ, ու անոր խոնարություն նրավ, ու երբ իր աթորը նստավ, թագավորին մորը համար ալ աթոր դնել տվավ, և անիգա անոր աջ կողմը նստավ։ Ուրեմն մորը թագավորական բադիվ տվավ, և իր աջ կողմը նստեցրեց Ֆիլիպեցի թղթի մեջ մենք կարդում ենք երկրորդ գլուխ 9 համարը, այդտեղ գրված է Աստծո համար Աստվածը զանիգա խիստ բարձրացուց, այս խիստ բարձրացուց ասածը, այդ բարձրը, խիստ բարձրանալը իր աջ կողմն է, որտև ինքը Աստծո գերբարանքը ունենալով հապշտագություն չսեվեց Արոսյակի նման Աստծո հավասար լինելը։ Եվ սրա համար էլ, քանի որ իր անձը խոնարեցրեց, ծառայի գերբարանք արավ, Աստված էլ խիստ բարձրացուց նրան, այսինքն իր աջ կողմը նստեցրեց։ Եբրայեցին 8-րդ գլխի առաջին համարի մեջ մենք այսպես ենք կարդում. Ուտերորդ կալուխը
Եվ առաջին համարը Եվ զրուցված խոսքերուս բովանդակությունը այս է այս այնպիսի քահանաբեթ ունենք մենք որ երկինքը Աստծո մեծության աթորի աջ կողմը նստավ սրբարանի բաշտոնյա ինքը Աստծո աթորի աջ կողմը նստավ ամենաբարձր տեղը եւ միևնույն ժամանակ եղավ սրբարանի բաշտոնյա ինքը 10-րդ գլուխը գարտանք 10-րդ գլուխ եւ 12 համարը Եբրայցի ստեղծի բայց ասի գա մեկ զոհ մատուցանելով մեղքերի համար մշտնջենավորապես Աստծո աջ կողմը նստավ հաղթական է այդ տեղը հավիտենապես Աստծո աջ կողմը նստավ 12-ի 2-ը գարտամ Հիսուսին նայինք մեր հավատքի առաջնորդին ու գադարողին, որ այն ուրախության համար, որ իր արչև գեցած էր, խաչը հանձնարավ, ամոտ արամարեց և Աստծո աթորի աջ կողմը նստավ։ Իր անձով մեր մեղքերը սրբելով բարձրերը Աստծո մեծության աջ կողմը նստավ։ Եվ հիմա մենք ով ունենք այնտեղ։ Հիսուս Քրիստոս մարդը, որ մեզի համար բարեխոս է։ Եվ առաքյալը ասում է, ով կարող է մեզ հիմա դատապարտել, Հիսուսը, որ մերավ և հարություն արավ, և Աստծո աջ կողմը նստած է, որ նաև մեզի համար բարեխոսություն գնե։ Հրոմայցից 8-րդ գլուխ 34 համարը գարտանք, ուրեմն ով է, որ կդատապարտե, Քրիստոս է, որ մերավ, մանավանդ թե հարություն ալ արավ, ու Աստծո աջ կողմը նստած է, որ նաև մեզի համար բարեխոսություն գնե։ Այս համարը ինձ շատ է ուրախացնում, որովհետև մեկը չկա, որ Աստծո առջև ինձ մեղադրի, որ ասի թե այս քու ձարատ, այսպես սխալներ ունի, այսպես մեղքեր ունի եւ այլն, չկա այդպիսի մեկը, որ կարողանա Աստծո մոտենալ եւ իմ մասին վատ բաներ ասի։ Իմ մասին այնտեղ միայն լավ բաներ ասողը, Հիսուս Քրիստոսը, որ ինձի համար մերավ և իր կյանքը տվավ և Աստծո աջ կողմը նստած է։ Գարտանք մի համար հայտնության երրորդ գլխից, հայտնություն, երրորդ գլուխ և 21 համարը, այն որ գհաղթ է, ինձի հետ իմ աթորս նստել բիդամ անոր, ինչպես ես ալ հաղթեցի ու իմ հորս հետ անոր աթորը նստա, սա գաղջ եգեղեցին է գրված, լավոդիկ է եգեղեցին, որ մեր ժամանակվա եգեղեցին է, գաղջ, ինչպես գիտեք հիմա բոլոր եգեղեցիների մեջ գաղջություն գա, բայց Հիսուս եգեղեցիի չի հերանում, թեև եգեղեցիից դուրս է, եգեղեցիի չորս կողմն է ինքը, չի հերանում և ասում է, եթե մեկը գա այնտեղ, այն որ իմ ձայնս կլսե, դուրը կբանա, ես անորքով պիտի մտնամ։ Այս խոսքը անհավատներին չի ուղված, այս խոսքը ուղված է եգեղեցիին, հավատացյալներին է ուղված։ Եվ ասում է, այն որ գհաղթ է, ինձի հետ իմ աթորս նստել պիտի դամ, ինչպես ես ալ հաղթեցի ու հորս աթորը նստա իրեն հետ։ Ուրեմն ամենաբարձր տեղը նստավ։ Հիսուս ասում է, ինձի հետ իմ աթորս նստել պիտի դամ ձեզի, եթե գհաղթեք։ Ուրեմն Քրիստոս Աստծո մեծության աջ կողմը նստավ, որ մեզի համար հիմա բարեխոսություն գնե։ Հետևյալ համարը 4-րդ համարն է, դեսանք, որ մեկից փոխվեց արդեն, մեկից փոխվեց, և
Անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոնց մեջ ավելի աղիկ անուն ժառանգեց։ 4-րդ համարը։ Հիմա Հիսուս համեմատվեց մարգարեների հետ եւ ցույց տվեց, որ լավագույնն է ինքը, որտեղ ինքը Աստծո պատկերն է, Աստծո գերբարանքը ունի ինքը, ինքը Աստծո մեծության աջ կողմը նստավ, ինքը Աստծո հետ հավասար մեկն է։ Հետևաբար հրեշտակները չեն կարող նրանից ավելի բարձր լինել։ Ինքը նախաբադիվ է, ինքը գերազանց է, ինքը ավելի աղեկ է, ավելի լավ է ինքը, քան որևէ հրեշտակ։ Եվ անչափ ավելի եղավ հրեշտակներեն, որչափ անոնց մեջ ավելի աղեկ անուն ժառանգեց։ Մի քիչ հրեշտակների մասին խոսենք, ովքեր են հրեշտակները, այստեղ մեր այս գլուխը, որտեղ որ սերդում ենք, այնտեղ գրված է, որ 7-րդ համարի մեջ հրեշտակներում ռայվ գսե, որ իր հրեշտակները հոգիներ գնե եւ իր բաշտոնյաները գրագի բոց։ Ուրեմն հրեշտակները իրենք հոգիներ են, բայց բաշտոնյաներ են իրենք եւ կարող են գրագի բոցի նման լինել։ Բաշտոնյաներ են։ Վերջի համարը 14-րդ համարը չէ որ անոնք հրեշտակները ամենը սպասավորող հոգիներ են։ Ում են սպասավորում սրանք, որոնք սպասավորության գղրգվին անոնց, որ փրկություն պիտի ժառանգեն։ Իրենք ուղարգվում են սպասավորություն անելու նրանց, որ փրկությունը պիտի ժառանգեն։ Ովքեր են սրանք? Դուք եք։ Դուք, որ փրկությունը պիտի ժառանգեք։ Աստված ուղարգում է, որպեսզի ձեզ ծառայեն իրենք։ Հրեշտակները մեզի ծառայում են, սպասավորող հոգիներ են նրանք, Աստծո կողմից մասնավոր ուղարկված։ Հրեշտակները, որոշ օրինակներ բերենք, ըստ հրյաների, ովքեր են հրեշտակները։ Հիմա, երբ որ սկիզբեն խոսեցինք, ծննդոց գրքի մեջ սկիզբեն Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Հետո ամենավերջում մարդու ստեղծագործությունը սկսավ։ Եվ Աստված ասավ. Մեր պատկերի եւ մեր նմանությամբ ես մարդ անենք։ Եկեք մեր պատկերի եւ մեր նմանությամբ ես մարդ անենք։ Եվ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը։ Հիմա այստեղ հոգնագի խոսվեց։ Ըստ բնագրի հոգնագի է, այսինքն Էլոհիմը, Աստված, իր պատկերով ստեղծեց մարդը, եւ Էլոհիմը երրորդություն, այսինքն հոգնագի է, մեկից ավելի է։ Հիմա չգիտեն հրյաները, թե ինչ պատասխան տան սրան, որտեղ իրենք երրորդության գաղափարը չունեն, բայց մենք, երբ որ ասում ենք Էլոհիմը, Աստված, եկեք մեր պատկերի պես, մենք գիտենք, որ Հայրը, որդին եւ Սուրբ Օքին այնտեղ ստեղծագործության մեջ ներգային։ Հոգին ջուրերի վրա էր եւ խոսքը ստեղծեց եւ Աստծո հրամանով եղավ։ Բայց քանի որ հրյաները այդ գիտությունը չունեն, այդ հավատքը չունեն, եւ այնտեղ էլ հոգնագի է գրված, ինչ պիտի լուծում տան դրան։ Ես մի հրյայի ձանոտ մարդ է, ասել էի, որ ինձի բնագիրը բերի հրեական, եւ մարդը խնդրված կսկադարեց, օրդեր էր արել, ուղարգեց իրանց գիրկը թորան։ Մի կողմը եբրայերեն գրված է, մեկ կողմը անգլերեն գրված է, դակնել իրենց ռապիների բացադրությունները կան։ Ուրեմն ինչ բացադրություն են տվել։ Եկեք մեր պատկերի եւ մեր նմանությամբ ես մարդ ենք, ասում են Աստված հրեշտակներին ասեց, քանի որ ուրիշ մեկը չունի իրենց հավատքով, միայն Աստված է, այդտեղ Էլոհիմն է, հրեշտակներին ասեց, եկեք հոգնագի խոսեց, եկեք մեր պատկերի պես մարդ ստեղծենք։ Շատ սխալ է, որովհետեւ ուրիշ պատասխան չունեն տալու, երբեք արարիչը ստեղծվածներին պիտի մասնակի չանի ինքը ստեղծագործության մեջ։
Որտեւ հրեշտակները ովքեր են, նրանք սպասավորող հոգիներ են։ Նրանք ստեղծվածներ են եւ չեն կարող արարիչի հետ միանալ։ Բայց Հիսուսի համար ինչ է գրված, ամեն բան անով եղավ։ Եթե մենք կարդանք Գողոսացիս թուղթը, առաջին գլուխ եւ 16 համարը, «Վասնզի անով ամեն բան ստեղծվեցավ, ինչ որ երկինքը ու ինչ որ երկրի վրա գան, անոնք որ գերևնան եւ անոնք որ չեն երևնար, թե աթորները, թե բեդությունները, թե իշխանությունները եւ այլն, բոլոր բաները անով եւ անոր համար ստեղծվեցան, ու ինքը ամեն բանի առաջ է, եւ ամեն բան անով հաստատ կգենա, այսինքն իր խոսքով հաստատ կգենա ամեն բան»։ Ուրեմն երկինքի մեջ եղած հրեշտակներն էլ իրմով ստեղծվեցան, այնպես որ հնարավոր չի, որ նրանք մասնակից լինեն Աստծո այդ ստեղծագործության մեջ։ Այդ է իրենց ամբողջ գաղափարը։ Եհովայի վկաները ինչ են ասում, ինչ են ասում Եհովայի վկաները, ասում են, որ Միքայելը, Միքայել հրեշտակաբեդը, ինքը հին ուղտի ժամանակ Քրիստոսն էր։ Հիմա պիտի վերջացնեմ։ Ասում են, որ Միքայելը Քրիստոսն էր, ասում են։ Միքայել հրեշտակաբեդը, իբրև թե հին ուղտի ժամանակ Քրիստոսն էր ինքը։ Եվ այսպես հրեշտակների դասին են պատկանել դալիս Հիսուսին, եւ Աստծո փառքից զրկում են իրեն, Աստվածային փառքից զրկում են։ Բայց ճիշտ է, որ Հիսուսի համար հին ուղտի մեջ գրված է, որ դերոջը հրեշտակն է։ Այդ բաները գրված է Հիսուսի համար, բայց Միքայելը երբեք չի կարող Քրիստոսը Մեսիան դառնալ, դա անհնարին է։ Օրինակի համար հրեշտակների մասին քրիստոնյաները, քրիստոնյա աշխարհը շատ սխալ գաղափարներ ունեն նրանք։ Նույնիսկ ոմանք հրեշտակաբաշտներ են, հրեշտակը բաշտում են։ Նույնիսկ աստողներ էլ կան, որ մենք Աստծուն մոտենալուց առաջ պետք է որ հրեշտակների միջոցով մոտենանք, առաջ հրեշտակներին պետք է որ բաշտենք, երկրպագենք, հետո Աստծուն մոտենանք։ Եվ հրեշտակները, ասում են շատ քրիստոնյաներ, սրանք անմարմին հոգիներ են եւ մարմին չունեն, բայց սխալ է, այդ է սխալ է, որովհետեւ հրեշտակները իրենք մարմին ունեն, իրենք հոգեղեն մարմին ունեն, այնպես որ իրենք կարող են երևալ, կարող են չերևալ, եւ իրենք կարող են ուդել, հրեշտակները կարող են ուդել, եթե մարմին չունենան, նրանք չեն կարող ուդել։ Ուրեմն հրեշտակները մարմին ունեն, նրանք հոգեղեն մարմին ունեն, այնպես ինչպես Քրիստոս հոգեղեն մարմնով երկինք գնաց, այնպես ինչպես մենք հոգեղեն մարմին պիտի ստանանք եւ հրեշտակների պես պիտի լինենք։ Լավ, այս մասին ուրեմն հաջորդ անգամ պիտի շարունակենք ձեզ հետ միասին, այս կանը ուրեմն այսօր վերջացնենք։